Հայաստանի Հանրապետության 2014-2018 թվականի հակակոռուպցիոն ռազմավարության նախագծի հանրային քննարկումը Շիրակի մարզի քաղաքացիական հասարակության կազմակերպությունների մասնակցությամբ տեղի ունեցավ հոկտեմբերի 22-ին Գյումրիում։ Այն կազմակերպել էր Հայաստանի երիտասարդ իրավաբանների ասոցիացիա, հասարակական կազմակերպությունը, Եվրոպական միության ֆինանսավորմամբ իրականացվող կոռուպցիայի դեմ պայքարի բազմակողմանի խթանում ծրագրի շրջանակներում։ Ողջունելով մասնակիցներին, Հայաստանի և Եվրոպական միության պատվիրակության համագործակցության բաժնի տնտեսական հարցերով խորհրդատու Ալեսանդր Ռոզանոտան կարևորեց նմանաբնույթ հանրային քննարկումների իրականացումը, տեղեկացնելով, որ շահագրգռված է այս հարցով։ Այսպիսով, ես չեմ ցանկանում ձեզնից շատ ժամանակ խլել իմ ելույթով, քանի որ այն, ինչ դուք պետք է քննարկեք, ավելի կարևոր է, քան թե այն, ինչ ես կասեմ։ Կոռուպցիայի դեմ պայքարի բազմակողմանի խթանում ծրագրի ղեկավար Կարեն Զադոյանն ասաց, որ փաստաթուղթը պետք է անցնի հանրային քննարկումների փուլով։ Եթե այս քննարկումների արդյունքում հանձինս քաղաքացիական հասարակության հնարավորություն եղավ ներազդել, փոփոխել և քաղաքացիական հասարակության նաև տեսակետները, դիրքորոշումները այդ փաստաթղթում ներառել, կարելի ասել, որ քաղաքացիական հասարակությունը Հայաստանում իրենից ինչ-որ բան ներկայացնում է։ Հակառակ պարագայում, ըստ պարոն Զադոյանի, երկու եզրահանգում կարելի անել։ Մենք պետք է ասենք, որ դեռևս չունենք լուրջ լծակներ ազդելու պետության կառավարության կողմից ներկայացված նախագծի ուրեմն վրա, և երկրորդ տեսանկյունը կարող է լինել, որ այս բոլոր քննարկումները իմիտացիոն բնույթ կարող են կրել և արդյունքում ներկայացված առաջարկություններից որևէ բան, լուրջ առաջարկություններից խոսքը կառավարությունը չընդունի, այլ ուղղակի ցույց տրվի, որ այ տեսեք, քաղ հասարակության քննարկումների փուլով է անցել։ Հակակոռուպցիոն ռազմավարության աշխատանքային խմբի քարտուղար Մարիամ Գալաստյանը նշեց, որ նախագծի շրջանակներում ընտրվել են 4 թիրախային ոլորտներ. Առողջապահությունը, կրթությունը, պետական եկամուտների հավաքագրման ոլորտը, ինչպես նաև ոստիկանության ծառայությունների մատուցման մասով ոլորտը, այդ առումով կոնկրետ 4 ոլորտներում պետք է իրականացվեն միջոցառումները, այնուհետև արդեն, եթե այստեղ լուրջ արդյունք ունենանք, կանցնենք առաջ։ Կոռուպցիայի դեմ պայքարի բազմակողմանի խթանում ծրագրի ազգային փորձագետ Մարատ Ատովմյանը ներկայացրեց կոռուպցիայի դեմ պայքարում միջազգային փորձը։ Այս փորձի հիման վրա նա առանցքային համարեց Հայաստանում ձևավորել կոռուպցիայի կանխարգելման և դրա դեմ պայքարի բյուրո։ Այսօրվա քննարկմանը մասնակիցները նաև դիտեցին բժշկական սոցիալական փորձակնության գործակալության և քաղաքացու միջև ծագած վեճի մասին ֆիլմ, որը լուծվել է հոգուտ քաղաքացու։ Մասնակիցները կարևորեցին սոցիալական ոլորտի ընդգրկումը ծրագրում, առաջարկ եղավ ռազմավարությունը նախատեսել քաղ հասարակության կազմակերպությունների մասնակցությունը։ Քանի որ բյուջեից է սնուցվելու նաև այդ ռազմավարության իրականացման գործառույթները և միջոցառումները, որոնք որ իրականացվում են, նաև որոշակի հատկացում լինի քաղաքացիական հասարակության կառույցներին,